Օգոստոսի 14-ին ժամը 16:30-ի սահմաններում ոստիկանության Անիի բաժնի ծառայողները Ձորակապ գյուղի վարչական տարածքում ստուգել են Լոռու մարզի Սարահարթ գյուղի 45-ամյա մի բնակչի փայտանյութով բեռնված Ford Transit մագնիշի մեքենան։ Վարորդը վարլապայտի օրինականությունը վկայող փաստաթուղթ չի ներկայացրել, հայտնել է, որ փայտը ձեռք է բերել Լոռու մարզի Մարծ գյուղի հարակից անտառից։ Փայտանյութով բեռնված մեքենան տեղափոխվել է ոստիկանության Անիի բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Նշանակվել է մասնագիտական ստուգում, հանգամանքները արձվում են, դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։